Սիրված մեր նախագիծը կարողացավ հետաքրքիր մտահղացումներով գերել բազմահազարանոց հեռուստադիտողներին։ Իսկ ես մեր ոճաբաների օգնությամբ կարողանում եմ աջակցել մեզ դիմող կանանց և աղջիկներին։ Վստահ եմ դուք սպասում եք հերթական արմատական ոճափոխությանը։ Այնպես որ 5-րդ ալիքի եթերում իր աշխատանքը սկսում է Restyle-ը։ Ողջույն։ Ժամացային նախագծերում հեռուստադիտողների կողմից սպասված Restyle նախագիծը մայրաքաղաքի լավագույն ոճաբաների ունակությունների շնորհիվ օգտակար է լինում այն կանանց և աղջիկներին, ում համար սեփական ոճը հնաոճ է և ոչ ցանկալի։ Նորաոճ լինելը և մոդայիկ հագնված լինելու գաղափարն իհարկե ինքնին գրավիչ է, բայց ծարեղությունների մեջ ընկնել ավելորդ է։ Restyle նախագծի հետ համագործակցում են գրագետ ոճաբաններ, որոնք նվիրում են նորաձևության վերջին տրենդների լավագույն տեսքը։ Իսկ այդ մասին վկայում են մեր նախորդ թողարկումների այն մասնակիցները, ովքեր արմատապես փոխեցին իրենց արտաքինը, և մեր նախագիծը յուրաքանչյուր անգամ նոր լուծումներ են առաջարկում և իրականացնում։ Մեր նախորդ թողարկումներից տեղյակ եք, որ մեզ դիմում են տարաբնույթ մասնակիտությունների կանայք, աղջիկներ և նաև տնային տնտեսուհիներ, առավելևս բազմազավակ մայրիկներ։ Յուրաքանչյուր անգամ ընտրում ենք մասնակցի տարբեր դիմողներից և փորձում ենք աջակցել։ Ահա և ընտրված է հերթական մասնակիցը՝ Անուշ Ղուկասյան, 29 տարեկան, մասնակիտությամբ մանկավարժ, ներկապահին մեծացնում և դաստիարակում է փոքրիկներին, կապվեցինք և հրավիրեցինք հեռուստաընկերություն շփման համար։ Մեր աշխատանքները սկսվեցին անմիջապես հաջորդ օրը, և մենք ուղևորվեցինք նախագծի գործընկեր Կասյան 1 հասցեում գտնվող Աֆելի գեղեցկության սրա, որտեղ մեզ սպասում էին սրահի տնօրեն Սպարտակը և վարպետները։ Լուրջ բանակցություններից հետո ոճաբան Սպարտակը արդեն որոշել էր, թե ինչ աշխատանք է սպասվում առջևում։ 5-րդ ալիքի եթերում իր աշխատանքը շարունակում է Restyle նախագիծը։ Մենք Աֆելի գեղեցկության սրահում ենք և արդեն ոճաբան Սպարտակի հետ փորձել ենք շփվել, հասկանալ ինչ է մեզ սպասվում առջևում։ Սպարտակ ջան, ողջույն։ Ողջույն, Լինա ջան։ Ինչ կարող ես մեզ ասել։ Մենք այսօր նոր տեխնոլոգիայով կանենք բալայաժ, որը Հայաստանում չի գործում, կզարմացնենք թե ձեզ, թե մեր մասնակցին, թե բոլորին։ Այո, դա նշանակում է մեզ սպասում է հետաքրքիր և բավականին երկարաժամյա աշխատանք, այնպես որ շարունակեք մնալ 5-րդ ալիքի եթերում։ Արմատական ոճափոխությունը սկսվում է առաջնարդ ոճաբաններ վարսարդարների կողմից, և առաջին աշխատանքները, որ շատ կարևոր ու բարդ էին, սկսվեցին առավելևս Սպարտակի աջակցությամբ։ Սպարտակին հերթական անգամ միացավ Աֆելի գեղեցկության սրահի հմուտ ոճաբան և վարպետ Խաչիկը, ով տիրապետում էր նույնպես գրագետ վարսավիրական տեխնիկայի։ Գործընթացին անցնելը, նախապատրաստվեցին ստվերաթղթից աստղային ֆորմաներ։ Սկզբում ոճաբաներ Սպարտակը և Խաչիկը սկսեցին մազափնջերի գունաբացումը։ Այնուհետև սկսվեց նոր տեխնոլոգիայի օգտագործումով բալայաժ երևույթը։ Բավականին բարդ և երկար աշխատանք է, և պետք է ճիշտ սխեմայով այն իրականացնել։ Իսկ Աֆելի սրահի հրաշագործները իրենց գործի գիտակն են և գիտեն իրենց անելիքը։ We'll be right back.
Երեք հատ տարբեր չափերի, աստղային ֆորմաների օգնությամբ ի վերջո իրականացվեց բալայաժը։ Քանի որ մուկ գույն մազերը գունաբացելը բավականին բարդ երևույթ է, այդ պատճառով 30 րոպեի փոխարեն սպասեցինք մոտ 45 րոպե, որից հետո արդեն ակնհայտ երևում են գունաբացված մազափնջերը։ Հատուկ քսուկներով, սրունցող դիմակներով լվացվեց մեր մասնակցի գունաբացված մազերը։ Գունաբացումից հետո սկսվեց ոճափոխության երկրորդ փուլը։ Այսինքն ոճաբան խաչիկը սկսում է մազերի երանգավորման գործընթացը, իսկ այդ փուլը հետևում էր սպարտակը։ Ի դեպ, արդեն նախորոք որոշված գույներով էլ ներկվեցին մազածայրերը։ Երեսուն ռոպեանց լվանալուց հետո զգացվեցին երանգավորված և պայլող մազերը։ Հաջորդիվ սկսվեց մազերի կտրման փուլը, թարմացվեց ամբողջությամբ և հեռացվեցին որակազրկված մազածայրերը։ Հաջորդիվ խաչիկը սկսեց ձևավոր վարսահարդարումը, որից հետո արդեն շիպցի գործիքի օգնությամբ ստանալ կիսալիքներ։ Մեր մասնակից Անուշին սպասում էր նաև հանդիպում դիմարդար Բելայի հետ։ Եվ արդեն հետևելով մասնակցի մազերի երանգներին և դիմագծերին սկսվում է աշխատանքը ըստ հերթականության։ Առաջնայր դիմարդար Բելան սկսեց աշխատանքներ դիմակսուկների, դիմափոշիների օգնությամբ։ Մասնակցի դիմագծերը ընդգծվեցին դիմակոնտուրների օգնությամբ։ Բելան ընտրեց նաև ստվերաներկեր համահունչ մազերի երանգների։ Աչքերը արտահայտիչ դարձնելու համար օգնության են հասնում ինչպես միշտ թարթիչները։ Եվ վերջում մոդայք շրթներքը եզրափակում է աշխատանքը դիմարդարի։
Ահա եւ վերջ։ Նորավոր ջերանգավորված մազերը եւ օրիգինալ դիմահարդարումը արմատական ոճափոխության ենթարկեցին մեր մասնակցին։ Բրավո Աֆելի սրահի ոճաբաններին։ Մեր ճանապարհորդությունը շարունակվեց դեպի նախագծի ոճային գործընկեր Մոնտես խանութ սրահ, որտեղ մեզ սպասում էին սրահի աշխատակցուհիները։ Նրանց հետ միասին սկսվեցին մեր փնտրտուքները։ Որվա վերջում մեր մասնակցին սպասում էր զարմուհին։ Շատ անհանգիստ էր, երկար էր սպասել եւ անընդմեջ նկար էր պահանջում։ Իսկ անհանգստությունը վերածվեց զարմանքի, երբ նկատեց ոճափոխված Անուշիկին։ Նրա ժպիտը փաստեց, որ մեր հերթական ռեստայլը ստացվեց։ Դրանդայն և նորավոչ սաներվածքը, յուրահատուկ դիմահարդարումը, երեկվա մեր մտախոհ մայրիկին, այսօր դարձրեց ինքնավստահ և գեղեցկաթեմ կին։ Եթե ցանկանում եք լինել նորավոչ, ինքնատիպ և ցանկալի, այդ գործում օգնում եմ ես մեր ոճաբաների օգնությամբ։ Դա նշանակում է շարունակում եք մեզ արձագանքել նշված հասցեով հերթական թողարկման մասնակից դառնալու համար։ Restyle 5-րդ ալիքի եթերում մենք հանդիպելու ենք նաև հաջորդ շաբաթ։